Այս տեսանյութում մենք միասին կփորձենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում այս թիվը. 905.074. Հիմա դες նախ եւ առաջ մենք պետք է տեսնենք, թե որ թվանշանը, որ կարգային միավորի տակ է գրված, կամ որ կարգային արժեքում է գրված։ Այստեղ դες այս 9-ը գրված է 100-յակների կարգում։ 100-յակ, այսպես գրենք։ Եվ քանի որ այն գրված է 100-յակների կարգում, մենք կարող ենք ասել, որ այստեղ կա 9 հատ 100, կամ կարող ենք ասել 9-100։ Այստեղ գրենք 9-100։ Եվ սա նույնն է, ինչ 9 անգամ 100-ը։ 9 անգամ 100։ Ահա։ 0 գրված է 10-յակների կարգում։ Այստեղ գրենք 10-յակ։ Ահա։ Եվ քանի որ այն գրված է 10-յակների կարգում, մենք կարող ենք ասել, որ այստեղ կա 0 հատ 10-յակ կամ 0 հատ 10։ Եվ քանի որ այն ոչ մի բան չի փոխի այս հաշվարկի մեջ, ներկայացման մեջ, քանի որ 0 անգամ 10-ը հավասար է 0, այդ պատճառով մենք այստեղ ոչինչ չենք գրել։ Հաջորդ թիվը 5-ն է, որը գրված է միավորների կարգում։ Այստեղ կարող են գրել միավոր։ Ահա։ Եվ քանի որ այն գրված է միավորների կարգում, մենք կարող ենք ասել, որ այստեղ կա 5 հատ 1 կամ հենց 5։ Այստեղ գրենք գումարած 5 եւ այստեղ գումարած 5 անգամ 1, որը հենց նույն 5-ն է։ Այստեղ տեսնում ես տասնյութական կոտորակի կետը, դա նշանակում է, որ հաջորդ թվանշանները ներկայացնելու են մեր թվի կոտորակային մասը։ Հիմա տես, այստեղ հիշում ես, որ հաշվար կատարելիս առաջինը կատարում ենք բազմապատկումը, հետոնոր գումարումը։ Ես սա ուզում եի ուղղակի քեզ հիշեցնել։ Լավ, ինչպես տեսնում ես, հաջորդ թվանշանը 0-ն է, որը գրված է տասնյութականների կարգում։ Այստեղ գրենք, միանգամից կգրենք 1/10, 1/10, որպեսզի ցույց տանք, որ սա տասնյութականների կարգում է։ Ուրեմն այստեղ կարող ենք ոչինչ չգրել, որովհետև 0 անգամ 1/10 հավասարը հենց 0։ Եվ հետո գալիս է 7-ը, որը գրված է 100-երորդականների կարգում, 1/100։ Եվ քանի որ այն գրված է 100-երորդականների կարգում, մենք կարող ենք ասել, որ այստեղ կա 7/100։ Գումարած 7/100։ Կամ որը նույնն է, այստեղ կարող ենք գրել 7 անգամ 1/100։ 7 անգամ 1/100։ Ահա։ Եվ մեր վերջին թվանշանը 4-ն է, որը գրված է 1000-երորդականների կարգում, 1/1000։ Ուրեմն կարող ենք ասել, որ այստեղ կա 4000-երորդ։ Գումարած 4/1000։ Կամ որը նույնն է, այստեղ կարող ենք գրել 4 անգամ, այսպես գումարած 4 անգամ 1000-երորդ։ Ահա, ինչպես տեսնում ես, մենք 905.074 տասնյութական կոտորակը ավելի պարզեցրինք եւ ցույց տվեցինք, թե այն ինչ է իրենից ներկայացնում։ Այսքանը։